Բարև ձեզ։ Ազգային վարկանիշն այս հաղորդման շրջանակներում դարձյալ կանդրադառնա առողջապահության ոլորտին, խոսելով հատկապես մի շատ կարևոր ուղղության՝ էնդոկրին համակարգի մասին։ Հայաստանում էնդոկրին համակարգի խնդիրները մասնավորապես վահանաձև գեղձի հիվանդությունները ցավոք խիստ տարածում ունեն։ Ըստ վիճակագրության, հաստատյուրեն մեր երկրի բնակչության կեսը տարապում է վահանաձև գեղձի այս կամ այն հիվանդությամբ։ Իհարկե, նրանցից բոլորը չեն, որ կարիք ունեն վիրաբուժական միջամտության։ Այնուամենայնիվ, վահանաձև գեղձի հանգուցային գոյացությունների 1-ից 5%-ը չարորակ են։ Հետևաբար, վահանաձև գեղձի հանգույցներ ունեցող պացիենտները պետք է գտնվեն բժշկական հատուկ զբաղության ներքո։ Այսօր կանդրադառնանք, թե հայաստանյան առողջապահական պրակտիկայում առաջադեմ ինչ մեթոդներ են կիրառվում էնդոկրին համակարգի խնդիրների բուժման և վիրահատական միջամտության ժամանակ, թե որ հիվանդություններն են հատկապես տարածված և որոնք են այն կանխարգելիչ միջոցառումները, որոնք հնարավորություն կտան ժամանակին բացահայտել ախտանշանը և վաղ շրջանում բուժվել։ Բոլոր մասնագիտական հարցերի շուրջ այժմ կխոսենք ոլորտի այն առաջատար մասնագետներից մեկի հետ, ով իր վաստակաշատկործով կարողացել է բազմաթիվ կյանքեր փրկել ու պրակտիկ աշխատանքից զատ ակտիվորեն ներգրավել նաև գիտական աշխատանքներում, հեղինակելով վահանաձև գեղձի խնդիրներին առնչվող հոդվածներ, գրքեր ու պարբերականներ, տպագրվել միջազգային պարբերականներում։ Խոսքն Աստղիկ բժշկական կենտրոնի էնդոկրին ծառայության ղեկավար Արմեն Վարժապետյանի մասին է։ Իդեպ, նա հեղինակ է ավելի քան 35 գիտական տպագրությունների։ Նախորդ տարի ընդգրկվել է Հայաստանի և Արցախի լավագույն բժիշկները տեղեկատվական տարեգրքում։ Այժմ սիրով կողջունենք նրանիվ կխոսենք կենտրոնի էնդոկրին վիրաբուժության բաժանմունքում գործող նորարարական մեթոդների և ոչ ինվազիվ բուժման նորագույն եղանակների մասին։ Էնդոկրին վիրաբուժությունը դա առանձին մասնագիտություն է, որը, այսպես ասած, միջանկյալ դիրք և տեղ է գրավում վիրաբուժության և էնդոկրինոլոգիայի միջև, որտև կան շատ հիվանդություններ, պաթոլոգիաներ, որ զբաղում են էնդոկրինոլոգները, և վերջի հենց այդ հիվանդությունների բուժման արդյունքը տրվում է վիրահատական եղանակով, հա՞, և նույնն էլ վիրաբուժության մեջ հենց այդ ոլորտում, երբ որ աշխատանք է կատարվում այն օրգանի, որը ունի էնդոկրին, այսպես ասած, ֆունկցիա, աշխատանք, որ շատ նուրբ մոտեցում է պահանջում նման օրգանների վրա վիրահատական տեխնիկան, նախավիրահատական պատրաստում և հետվիրահատական վարումը։ Ուստի առաջացավ այսպիսի մի առանձին մասնագիտություն, որը կոչվում է էնդոկրին վիրաբուժություն, որը հաշվի է առնում այդ օրգանների ախտարումների և էնդոկրինոլոգիական թերապևտիկ ասպեկտները, ինչպես նաև հաշվի է առնում վիրաբուժական տեխնիկան, մոտեցումը և մեթոդները վիրահատական բուժման եղանակներ։ Ինչ վերաբերում է առավել հաճախ հանդիպող պրոբլեմներից, իհարկե հիմնականում մենք հանդիպում ենք մեր առողջապահության առավել հաճախ երևի հիվանդների 80%-ից ավելը դա վահանաձև գեղձի խնդիրներ ունեցող հիվանդներն են։ Ինչ խնդիրներ, խնդիրները հիմնականում հանգուցային գոյացությունների մասին է խոսքը։ Կա այսպիսի ստատիստիկա, որ եթե մենք հետազոտենք մեր ազգաբնակության մեծահասակ զանգվածը, ապա մոտավորապես 50-ից 65% դեպքերում մենք սոնոգրաֆիկ կարող ենք հանգույցներ հայտնաբերենք վահանաձև գեղձում։ Ուրիշ հարց է, թե այդ հանգույցները բուժման կարիք արդյոք ունեն թե ոչ, վտանգավոր են թե ոչ, դեղորայքային բուժման կարիք ունեն թե ոչ, թե վիրահատական բուժման կարիք ունեն, դա արդեն մշակված, այսպես ասած, քայլերի հաջորդականություն կա նման հիվանդների հետազոտման։ Որովհետև եթե մենք պարզում ենք, որ այդ նույն հանգույցը այն անվտանգ է, այդ նույն հանգույցի լինելու պարագայում արդեն վահանաձև գեղձը աշխատում է նորմալ և ոչ մի վտանգ չկա, իհարկե վիրահատական մոտեցման մասին ընդհանրապես խոսք չի կարող լինել և երբեմն ընդհանրապես բուժման մասին խոսք չի կարող լինել։ Բայց մենք չպետք է մոռանանք, որ վերջին տարիներին բավականին, այսպես ասած, մեծ տեմպերով հաճախանում է վահանաձև գեղձի քաղցկեղի հանդիպելությունը։ Կան արդեն միջազգային ստատիստիկ տվյալներ, որ մոտավորապես, այսպես ասեմ, երկրներում կան հետազոտություններ, օրինակ Ֆինլանդիայում, որ 30%-ի մոտ կա քաղցկեղ վահանաձև գեղձ, վահանաձև գեղձի քաղցկեղ, հատկապես նրա առանձին դիֆերենցված տեսակները,
իրենք վտանգավոր չեն եւ երբեմն մարդ ամբողջ կյանք ապրում է իր քաղցկեղով, միկրոկարցինոմայով, փոքր քաղցկեղիկով, այսպես ասած, ու այսպես ասած, դոչելի մանում է, թե ինքը ունեցել է այդ քաղցկեղը։ Ուզում եմ ասեմ, կա հաճախականություն, կա հանդիպելության բարձր, այսպես ասած, ցուցանիշ, անաձև գերձի քաղցկեղ։ Եվ պրոբլեմը տարեց տարի դառնում է առավել արդիական։ Ճիշտ է, անաձև գերձի քաղցկեղը չի դասվում այն հիվանդությունային քաղցկեղների խմբում, որոնցից մահացությունն է բարձր։ Անաձև գեղձի քաղցկեղից մահացությունը շատ ցածր։ Նախ քաղցկեղի աճման յուրահատկությունից ելնելով, քաղցկեղը շատ դանդաղ է աճում, շատ ուշ է մետաստազավոր և բուժման արդյունավետությունները բարձր, ուստի մենք շատ ցածր մահացության տոկոս ունենք անաձև գեղձի քաղցկեղից։ Տեսեք, անաձև գեղձի քաղցկեղը հանդիպում է հիմնականում ունի ժառանգական հիմք, որոշակի մուտացիաների տեսակները կարող են պատճառ հանդիսանալ անաձև գեղձի քաղցկեղի առաջացման, և հիմնական հստակ տվյալ, որը գործում, որը կարող է բարձրացնել անաձև գեղձի քաղցկեղի հավանականություն առաջացման, դա ճառագայթում։ Դա ապացուցվեց հատկապես Չեռնոբիլի այդ վթարից, Ֆուկուսիմայի վթարից Ճապոնիայում, որից հետո այդ ռեգիոններում, այդ զոնաներում և դրանց հարող ռեգիոններում բավականին բարձրացավ այդ քաղցկեղի հաճախությունը, այսպես ասած, հանդիպելությունը, և հենց դրա համար էլ անաձև գեղձի քաղցկեղը մեծ փորձ կա Ճապոնիայում ու Ուկրաինայում, Բելարուսիայում։ Հիմնական պատճառները դրանք են։ Իհարկե, կան գենետիկական այլ հիմքեր, անաձև գեղձը էնդոկրին կախյալ օրգան է, և որոշ էնդոկրին շեղումներ էլ կարող են իրենց դերը կատարել, դեր ունենալ անաձև գեղձի քաղցկեղի առաջացման։ Ինչպես, ինչ մոտեցում է նախատեսվում։ Եթե հետազոտման արդյունքում դա կլինի թե պրոֆիլակտիկ, թե գանգատների պատճառով հայտնաբերվում է հանգույց անաձև գեղձի, մենք առաջինը ինչ պետք է անենք, գնահատենք այդ հանգույցի կասկածելիության աստիճան։ Հենց ուտրազայնային հետազոտությունների մասնագետները բավականին վարժված են այդ հարցում, և նրանք հասկանում են, թե հանգույցը պինդ է, թե կարծր է, թե փափուկ է։ Հանգույցում կան, այսպես ասած, ցուցանիշներ, օրինակ կալցիֆիկատներ, հա, եզրերը հարթ են, թե անհարթ են, դիրքը հանգույցի և այլն, դրանք արդեն իսկ ստեղծում են նախնական տպավորություն, հա։ Մենք այդպեսով որոշում ենք կասկածելիության ցուցանիշ։ Մեր ուտրազայնային բժիշկները, ռադիոլոգները նաև ունեն հատուկ դասակարգում, նրանք ասում են թայրած 2-ը կամ թայրած 4-ը կամ 5-ը, այսինքն բարձր պետք է իրանց թայրած դասակարգումով այդ հանգույցը համարվում է կասկածել, այսինքն ցուցանիշները կասկածելության առկա են, ինքը հիպոէխոգեն է, հատուկ հանգույցը, կալցիֆիկատները կան, եզրերը անհարթ են և այլն։ Հաջորդ քայլը, եթե կասկածելի է գնահատում հանգույցը և չափերը հանգույցի մեծ են, նշանակում է բարակասեղային ասպիրացիա, տարածված է նաև ասում են պունկցիոն բիոպսիա, որի արդյունքում մենք կարողանում ենք կատարել բջջաբանական հետազոտություն, հասկանում ենք, թե ինչ բջիջներ են այդ հանգույցի մեջ, և դա, այսպես ասած, հաջորդ փուլն է ախտորոշում։ Այստեղ մենք մի փոքր խնդրի ենք հիմնականում հանդիպում մեր բնակության շրջանակներում տարածված այսպես կարծիք ու կարծրացած պինդ մնում է, չնայած մեր բոլոր մասնագետների կողմից պայքարի դրա դեմ, որ եթե պունկցիա է արվում, ասպիրացիա է արվում, ապա այդ հանգույցին, որ կպանք, այսպես ասած, այն ավելի ակտիվ կաճի, ավելի մենք կվնասենք ու մեծ ռիսկեր կստեղծենք, հա, ժողովուրդը ավելի մի քիչ ուրիշ բարերով է նորտայթում, որ կկազազի, կկատարի և այն, նման բան չկա, և դա պարտադիր, երբեմն պարտադիր պրոտոկոլ է հանդիսանում մեր հաջորդ բուժման փուլում, բայց վիրահատական բուժումը կարող է վերջնականը չլինի, այսինքն մենք հեռացրեցինք անաձև գեղձի, ինչ-որ մի մաս կամ ամբողջ անաձև գեղձը կամ անաձև գեղձին հարող լիմֆատիկ համակարգի համակարգը յուրաքանչյուր դեպք ունի կոնկրետ մոտեցում, հա, դրանց հետո մենք հասկանանք ինչպես վարենք հիվանդին հետագա մեր քայլը, երբեմն նշանակում է նաև ռադիոյոդ թերապիա, այսինքն ճառագայթված յոդով
բուժում, որպես հաջորդ փուլ բուժման, դա մենք խնդրի առջև էինք նախքան ռեֆորմ մեր Հայաստանում չկար։ Այդ հնարավորությունը հիմա արդեն մենք այդ հնարավորությունը ունենք, երկու տեղում արդեն իսկ կատարվում է այդ ռադիոթերապիան, և մենք ստիպված չենք լինում հիվանդներին ուղղորդել արտասահման, հիմնականում Վրաստան էինք, հա, ուղարկում։ Այլ հիվանդություններ, բացի վանաձև գեղձիկ աղցկեղին, կամ որոնց ժամանակ նաև կպահանջվի, էլի օրինակ նույն հանգույցների ժամանակ վիրահատական մոտեցում, վանաձև գեղձը էնդոկրին օրգանը և այն արտադրում է կոնկրետ նյութեր, կենսաբանույն ակտիվ են այդ նյութերը, և նրանք կոչվում են հորմոններ։ Հիմա նախատեսում ենք հիվանդի վիրահատություն վանաձև գեղձիկ աղցկեղի կապակցությամբ։ Այս հիվանդի մոտ իրավիճակը մի փոքր բարդացած այն համանքով, որ քաղցկեղը ոչ մի վանաձև գեղձում, այլ արդեն տվել է մետաստազներ, բայց մոտակա մետաստազներ, այսինքն պարանոցի լիմֆացի հանգույցների մեջ։ Դա կոչվում է լիմֆ ադենոպաթիա ռուսկային, հա, բացի նրանից, որ ռուսկը տեղակայված է վանաձև գեղձի մեջ, նաև կան ռուսկի, այսպես ասած, հատվածներ, տարածվածություն նաև լիմֆացիտ համակարգին։ Ճիշտ է, մենք ոչ միայն պետք է հեռացնենք վանաձև գեղձը, այլ նաև հեռացնենք այդ պարանոցային լիմֆացիտ հանգույցները։ Եվ հետագայում արդեն նախատեսել երկրորդ փուլը մոտ 2-3 ամսից արդեն ռադիոյոթ թերապիային։ Հուսով ենք հաղորդաշարն արդյունավետ գոնե նրանց համար, ովքեր ունեն էնդոկրին համակարգի զանազան ախտահարումներ կամ հիվանդության նոր սկսվող ախտանշաններ, և բարեբախտաբար ժամանակին կկարողանան կողմնորոշվել ինչպիսի մասնագետի դիմել։ Մեր առաքելությունը լավագույնների մասին իրազեկելն է։ Մենք չենք ուղղորդում, այլ պարզապես օգնում ենք ձեզ կատարելու ճիշտ ընտրություն։ Ցանկացած պարագայում պետք է հիշել, հիվանդությունն ավելի հեշտ է կանխարգելել, քան բուժել։ Ազգային վարկանիշներ եթերում, առողջ եղեք։ Կհանդիպենք։